Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Եթե պաշտոնական հաղորդագրության միջոցով տեղեկացվեց հանրությանը, որ Հայաստանի պաշտպանության նախարարը եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարը ունեցել են հեռախոսազրույց, դա նշանակում է, որ այդ կապը գործում է։ Այսինքն Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ այդ կապը, թե Հայաստանի եւ Ադրբեջանի, որովհետեւ հաղորդագրությունից այդպես է հաստատ։ Ուրեմն հաղորդագրությունից հասկացվել է նաեւ, որ պետք է կառուցվի կամ արդեն իրականություն պետք է դառնա օպերատիվ կապ Հայաստանի եւ հակառակորդի պաշտպանության նախարարների միջեւ։ Դա գործում է, որ չեմ կարող ասել լարվածությունը այլ բան։ Ես ես ասեմ, նման լարվածություններ միշտ մեզ ուղեկցելու են միջև վերջնական խնդիրների լուծումը, որը իրականություն կդառնա, երբ որ մտնենք դեմարկացիա եւ դեմիլիմիտացիայի փուլ։ Իսկ դրա համար, մտնելու համար պետք է այնուամենայնիվ ստեղծել երկրում ներդաշնակ կայուն իրավիճակ, բայց ինքները տեսակ այդ կայուն իրավիճակների հետ կապված կան ուժեր, որոնք այդ ցանկությունը չունեն կամ այդ օրակարգը չունեն, եւ այսօրվա օրակարգային ընդհանրը մեկ հարց, որ իրենք մերժել են, այսօր եկան եւ ստեղծեցին, փորձեցին ստեղծեն այն կայունության այդտիսի մի օջախ, օջախ նաեւ պաշտպանության հանձնաժողովի օրակարգի իրենց ներկայացրած պարոն Ղազարյանի 10-րդ անգամ ներկայացված հարցից դուրս։ Պարոն Քոչարյան, իսկ Փաշինյան դիտին Ալիև հանդիպումից ի՞նչ է պարզ, որտեղ արտգործնախարարությունը ստեյության չի հերքում, որ նոյեմբերի վերջին կարող է այդպիսի հանդիպում։ Դուք բազմիցս տեսել եք, որ անընդհատ հարցը օրակարգում լինելու է։ Հայաստանի Հանրապետությունը հանդես է եկել բազմիցս հավաստիացման, որ դա դրան Հայաստանի Հանրապետությունը կողմ է։ Վերջ։ Երբ կսկսվի դա, մենք շագրգրված ենք, որ դա օր առաջ կսկսվի, որպեսզի հստակություն մտնի զրոյական կետը որտեղ է, եւ այդ կետի շուրջ բանակցություններից հետո պետք է տեղի ունենան նաեւ այն խնդիրների լուծումները, որոնք կապված են առաջնագծի ինժեներական կառույցների կահավորման հետ։ Դուք երկակողմ հայտարարությունից տեղեկություններ։ Ոչ։ Պարոն Քոչարյան, ո՞ր թվականի քարտեզներով է իրականացվելու դեմարկացիան։ Հայ ժողովրդը ցանկանում է Տիգրան մեծի ժամանակներին։ Եվ որին ենք մենք։ Եվ բնականաբար խոս գնաց նաև 20-ական թվականների քարտեզից, եւ խոս գնաց նաև իրավական ուժ ունեցող քարտեզների մասին։ Հիմա որտեղ այդ բանակցությունների ընթացքում պետք է գտնել այն մեզ համար ցանկալի զրոյական կետը, որից հետո բանակցելով մենք այնուամենայնիվ չունենանք կորուստներ, այլ ընդհակառակը ունենանք ձեռքբերումներ։ Դա պետք է սկսել բանակցային գործընթացով, իսկ նման գործընթացի շրջանակներում լինելու են լարվածության այս օջախներ, եւ այդ լարվածության օջախները կմարեն այն ժամանակ, եւ որ Հայաստանի ներսում այդ օջախներին անուղակի սպասարկող գործընթացներ չեն լինի, եւ հիմնականում դրա մեջ առնչված են նաեւ լրատվական կարուսներ։ Խնդրում եմ ձեզ բոլորիդ, դուրս եկեք այդ դաշտից, սպասարկեք զինված ուժերի հնարավորությունների ավելացմանը, մի տվեք հրապարակումներ, որոնք խանգարում են այսօր այսօրվա առաջնագծում ծառայություն ծառնող զինվորների ծառայությանը, մի արեք դա։ Պարոն Քոչարյան, հայտարարություն եղավ, որ Հայաստանը դիմում է պատրաստում, գրավոր դիմում է պատրաստում Ռուսաստանի։ Դուք տեղյակ եք, կանգնեցվել է գործընթացը, որովհետև մի քանի օր է ըստ էության պաշտոնական աղբյուրները չեն տեղեկացնում, գործընթացը կանգնեցվել է, թե դիմումը այնուհանդերձ ուղարկվել է։ Պաշտոնական հաղորդագրություն եղել է, պաշտոնական հաղորդագրությունը կունենա իր շարունակությունը։ Այնքան պարզ է։ Պարոն Քոչարյան, Բրյուսելում հնարավոր են առարկայական բանակցություններ լինել, ինչ սպասել Բրյուսելում տեղի ունեցած Փաշինյան Ալիև հանդիպումից։ Բոլոր բանակցություններից պետք է ինչ-որ ակնկալիք ունենալ։ Եթե գնում ենք բանակցություններ, նշանակում է ասելու կամ լսելու բան ունենք։ Բանակցությունները միշտ լավ են, որպեսզի լարվածությունը թույլացվեն, բայց բանակցությունների ինչ խնդիր պետք է լուծեն, կապված է թե բանակցող կողմը իր հետևում ինչ ունի։ Հետև ասածը, դա իշխանության տեսանկյունից, դա ժողովրդի կամքն է, կամքի արտահայտությունը, որի արդյունքում կայուն իշխանություն կա ձևորված, եւ նման արկայության պայմաններում շատ կարեւոր է մեր զինված ուժերի մարտունակության վիճակը։ Եվ երբ որ այս վերջին լարվածությունների ընթացքում ես կարծեմ հարայինով ասացի, որ մեր բանակը կռվեց, դա պատահական չասեցի։ Հետո սկսեցին կասկածել, բանակը կռվեց, որտեղ լավ կռվեց, որտեղ վատ կռվեց, որ դիրքում էր, որտեղ են խափում, խափում են թե չեն խափում։ Բանակը կռվեց, դա է փաստը։ Եթե պետք է զարգացնել այդ կռվելու ունակությունը, այսինքն կամքի դրսևորումը, եթե դրա արժեքը կա, եւ որը միտված է մեր երկրի սահմանների պաշտպանությանը։ Գեղան Քոչարյան, երեքամիջադեպի օրակարգով է գնալու Բրյուսելյան հանդիպում։ Միվարքյան, ինչ եք ասում։ Գեղարքունիկում երեքվա լարվածությունից հետո որևէ դիրքային փոփոխություն եղել է, գիտենք, որ պաշտպանության նախարարությունը տեղեկացրեց, որ մեկ զոհ ունենք։ Այո, մեկ զոհ ունենք։ Դուք երևի մոռացել եք, որ
նման միջադեպերը ուղեկցվում են նաև զոհերով, վիրավորներով։ Դիրքային առավելություն բնականաբար որևէ ձև արձանագրված չի։ Սա խնդիրը կանում է հետևյալում, այդ կրակոցները, այդ դիրքային կռիվները ինչի արդյունքում են լինում։ Դա պլանավորված գործողություն են հեռահար քաղաքական նպատակների, թա միջ դիրքային խնդիրների առնչությամբ են տեղ ունենում։ Պետք է բացառել նաև դա, որպեսզի դա բացառեն, պետք է կոմունիկացված լինեն նաև դիրքերում տեղակայված հրամանատարական կազմներին։ Այդպես եղել է միշտ, խոսել են, կռվել են, խոսելուց խոսել են, կռվելուց կռվել են։ Շատ դեպքերում խոսելը հնարավորություն է ստեղծել չկռվելուն, անիմաստ չկրակելուն։ Բայց երբ որ գործողություններ են լինում, գործողություններին հակառակորդի կողմից, նրանք պետք է իմանան, որ պատասխանը կստանան։ Այս անգամ այնուամենայնիվ տեղի ունեցան լոկալ բնույթի բավականին խոշոր ռազմական գործողություններ, որի արդյունքում իրենք տեսան, որ Հայաստանի զինված ուժերը կռվելու են, և հետագա գործողությունները նույնպես տեսնելու են այդ կռվի արդյունքները։ Եվ վերջին հաշվով ակնհայտ դարձավ նաև, որ հակառակորդը ունի բազմաթիվ զոհեր, տեխնիկայի կորուստ, այն ինչ որ մեր լրացվական կառույցները, չգիտես ինչի, շատ ինձ ակտիվ չեն լուսաբանում, շատ ակտիվ լուսաբանում են նաև մեր դիրքերի կառուցվածքն ու դասավորությունն ու դրանց մարտունակության վիճակը։ Պարոն Քոչարյան, արդեն 8 օր է անցել, տեղի ինչ տեղեկություններ կան գերիների հետ կապված, ինչ բանավ։ Ես կարող եմ ասել, որ այդ ուղղությամբ աշխատանքներ, այդ 24 թիվը, որի մեջ ներառված են նաև 16-ը, որը այսպես քաոտիկ վիճակ առաջացավ, հա, լրատվական դաշտում գերիները 16-ն էին, 24-ն էին, 6-ն էին, ճշտված մի թիվ ես ինքս հրապարակեցի, հիշում եք ճեպացուցիչ ժամանակ, դա 6-ը զոհերի ուրեմն ճշտված փաստն է, մնացածը գերի են, անհետ կորած են, զոհված են, դրա ճշգրտումները շատ հնարավոր է մի փոքրել ժամանակ պահանջվի, որպեսզի վերջնական պարզ դառնա, որ որևէ բան թաքցնել նախ անիմաստ է, երկրորդը անհետեցություն է, որովհետև երբ որ կանոնավոր կառույցներն են կռվում, այդտեղ թաքցնել որևէ բան նախ դրա իմաստը գոյություն չունի։ Պարզապես ճշգրտում պետք է լինի այս երեք իմ ասած չափորոշիչներով, անհետ կորած, գերեվարված, թե մահացած։ Վերջին հաշվով տեսակ, որ զովացի մեկի վինդոզին, բայց այնտեղ էլի ճշտելու բան կա, եթե գերեվարված են, ապա ում ձեռքում են գտնվում, այդտեղից էլ կապված խնդիրներ։ Այս պահին էլ ազգային անվտանգության ծառայությունը իր համապատասխան խողովակներով այդ աշխատանքը տանում է։ Եվ պաշտոնը այդ հայտարարությունը տեղեկացնում է։ Կան դեպքեր, որ շատ էլ են ուշացել։ Սպասում են ընտանիքը։ Ես կարող եմ օրինակ վերել, առաջի պատերազմից անհետ կորածներ ունենք, որ մինչև հիմա սպասում ենք դրա ճշգրտումներին։ Հոկտեմբերյան տղաների պատմություն ձեզ օրինակ։ Պարոն Քոչարյան, Մոսկվան ինչ առաջարկներ է արել Երևանի դեմարկացիայի վերաբերյալ, որը ընդունելի է Հայաստանի վարչապետի համար։ Ես կարծում եմ, եթե Հայաստանի վարչապետի համար բոլոր առաջարկները ընդունել են, դա նշանակում է, որ այդ առաջարկները ընդունելի լինելով բխում են մեր շահերից։ Այդ դրանով ասած ամեն ինչ, շատ բան պետք չի այստեղ բանանել, դա կապված է նաև այն քարտեզների հետ կապված, որ դու անդած ձեզ բոլորի տեղակում են։ Եթե մեզ Հայաստանի վարչապետը ասում է ընդունելի է, դա նշանակում է նաև զրոյական կետն է, չէ՞, ընդունելի։ Մնում է այդ կետը, մենք կարողանանք պահենք, եթե այդ կետի գոյությունը ամրապնդվում է, հաստատվում է։ Եվ պետք է մտնել անմիջապես դեմարկացիա և դելիմիտացիայի, ուրեմն, դաշտ։ Այդ դեպքում անվտանգության նշանակում, որովհետև դա այն իրավական հենքն է, որտեղից պետք է ասես այս գիծը որտեղով պետք է անցնի, անցել է թե չի անցել։ Տեսեք, դուք ասում եք, որ թվականի քարտեզներով, պարոն Գրիգորյան, որ թվականի քարտեզն է ձեզ ավելի ինձ դուրեկան։ 20-ականների, հա, երևի թե ըստ կան քարտեզներ, որ պետք է ունենան նաև իրավական հիմք, հաստատված ինչ-որ միջազգային կառույցների կողմից։ Իհարկե 20-ականների քարտեզը, որ ունի նաև իրավական հիմք, բավականին մեզ տալիս է բանակցելու և ակնկալիք ունենալու հնարավորություն։ Հիմա ոնց պետք է այդ պրոցեսը գնա։ Հիմա տեսեք, գնալու է այդ պրոցեսը, բայց պարզվում է, որ շատ հասարակական կառույցներ կան, որ ասում են, չէ, բերեք մի հատ մեր հետ համաձայնեցրեք, թե չէ գնում ենք փողոց փակելու։ Բերեք, ես տեսնեմ, այդ ինչ քարտեզներ են։ Բայց մարդիկ իմանալու իրավունք ունեն, պարոն Քոչարյան։ Մարդիկ իմանալու իրավունք ունեն բոլոր դեպքերում, որևէ բան գաղտնի չի լինելու։ Ինչ որ պահից, բայց ինչ որ պահի հասնելու պրոցեսում շատ բան լինելու է գաղտնի։ Գործընթացը դա այդպես է։
Ինչի նախկինում հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված ամեն ինչ էր ձեզ հասանելի, կամ դուք մտածում եք այդ մասին, ինչ են բանակցում նախկին արտգործնախարարները կամ նախկին նախագահները ֆուտբոլային միջադիվանագիտության պրոցեսի հայտարարելը. Մեր իշխանությունը այնուամենայնիվ պահում է ամենակարևոր խոստումը. Ինքը ժողովրդի թիկունքում որևէ բան չի անելու և դրա համար էլ ինքը ստացել է քվել։ Ուրիշ Քոչարյան, որ ասում եք զրոյական կետ, մենք տեսանք դուք առանձին կարող է հնարավորություն ունեք ինձանից հարցազրույց վերցնել, կարող է։